Ժամանակ առ ժամանակ, չգիտեմ ինչով ա դա պայմանավորված, ընկերներ ջան, բայց ցանկանում եմ աշխատել 5 վայրկյան time frame-ով, իրականում 5 վայրկյան time frame և 5 րոպե, ներողություն, 5 վայրկյան գործարքի տևողությամբ։ Չգիտեմ ինչով ա դա պայմանավորված, այստեղ փոքրինչ, ընկերներ ջան, հետաքրքրություն կա ամեն դեպքում, քանի որ կարող ես 1 րոպեվա ընթացքում աշխատել բավականին մեծ գումար ու նաև կա ընդհակառակը, որ կարող ես 1 րոպեվա ընթացքում ընդհանուր քո դեպը, բալանսը զրոյացնել։ Ընկերներ ջան, եկեք միասին, չգիտեմ, այսպիսի մի հերթական աշխատանքային սեանս, որը որ դուրս է ընդհանուր թրեյդինգի գաղափարից, անալիզից, ես երբեմն անում եմ, այսպես ասած, ներքին էմոցիաները արտահայտելու ու ներքին այս ազարտի ցանկությունը եւս մեկ անգամ, հավելյալ անգամ հանելու, չնայած նրան, որ երկար տարիներ, մոտավորապես արդեն 5-րդ տարին կլրանա սեպտեմբերին, որ ընդհանուր ես զբաղվում եմ թրեյդինգով։ Ընկերներ ջան, ուրեմն եկեք, այստեղ արժեքը, մեկ գործարքի արժեքը, եկեք դնենք 3000 դոլար, չէ, ընկերներ ջան, լավ, եկեք փոշմանեցի, եկեք դնենք 1000 դոլար, ամեն դեպքում 3000 դոլարը այդ շատ է։ Ընկերներ ջան, աշխատելու եմ հետևյալ պրինցիպով, սպասելու եմ լինեն գեպեր ու գեպի ուղղությամբ բացելու եմ գործարք։ Այստեղ տեսնում ենք պայթյուն եղավ մոմի մեջ դեպի ներքև, շարժվեց մոմը դեպի վերև, սակայն գործարքը պլյուս փակեցինք, չգիտեմ ոնց, բայց վերջին վայրկյաններին այսպես պլյուսը փակեցինք, մեկ պլյուսը արդեն կա, եկեք հաջորդը այստեղից բացեմ, տեսնենք։ Հիանալի է, ընկերներ ջան, երկրորդ պլյուսը եւս ունենք, եկեք սպասենք հաջորդ գեպին, եկեք հաջորդը այստեղից եւս բացենք ըստ թրենդի։ Ցավոք, ընկերներ ջան, այստեղ արդեն մինուս էր ու այստեղ արդեն, ինչպես ասում են, ամեն ինչը պետք է լրջացնել, քանի որ հիմա բացելու եմ արդեն գործարք 2000 դոլարով, այդ գործարքի դագոնը հիանալի է, ընկերներ ջան, բայց տեսնում եք, այդ վերջին վայրկյաններին, վերջին միլիվայրկյանների, որ ինքը գործարքը փակում է, նույն պրինցիպով, որն էս պլյուս է տալիս, կարող էր այստեղ նույն պրինցիպով մինուս լիներ, ընկերներ ջան, բայց եկեք քչացնենք, ընկերներ ջան, ամեն դեպքում սա շատ ռիսկային է, եկեք քչացնենք։ Ստեղ արդեն մտադրված եմ, որ գինը շարժվելու է դեպի վերև, քանի որ տեսնում եմ, այս զրոյական ուռովենի մոտ կանգնել է ու արդեն շարժվում է պոտենցիալ դեպի վերև մոմերը, իմպուլսները, շարժը շատանում է արդեն, ես դա նկատում եմ։ Ընկերներ ջան, ստեղ պետք է բացենք դագոն, շատ լավ, եկեք սպասենք դեպի վերև գեպին։ Պատահական արժութային զույգ եմ ընտրել, ընկերներ ջան, OTS, քանի որ միայն OTS-ում կարող ենք 5 վայրկյան գործարքի տևողությունը բացել, ամեն դեպքում սա դուրս է ընդհանուր թրեյդինգից, ես արդեն հասել եմ երկրորդ դագոնին, եկեք այստեղից գեպ չկա, բայց բացենք գործարք, տեսնենք ինչ, այ, այստեղ եւս մինուս էր, պետք է բացեմ 3200 դոլար, ընկերներ ջան, մի խոսքով, եկեք դեպի ներքև տեսնեմ ինչ կստացվի։ Պլյուս, պլյուս եղավ, բայց արդեն ինձ թվում է կանգ առնելու ժամանակն է, շատ լավ է, որ ես սկսեցի 400 դոլարնոց գործարքն էլ բացել, քանի որ եթե ես բացեի 1000 դոլարով, երրորդ դագոնին հասա, եթե չեմ սխալվում, դա արդեն 1000, 2000, 4000, 8000 դոլար է լինելու ու շատ, այսպես ասած, վատ փակվեց այդ գործարքը։ Չգիտեմ, ընկերներ ջան, դեպի վերև եկեք 5 վայրկյան, ստեից 1000 դոլար բացեցի, ահա, եւս մեկ պլյուս։ Որքան է մեր այսօրվա պլյուս ընդհանուր, ստեղ արդեն երևում է, եկեք մի հատ հասկանամ ես։ Հիմա եկեք տեսնենք, այստեղ ուրեմն գրվում է օրեկան ինչքան աշխատեցինք, եկեք ես հիմա մի հատ տեսնեմ մեր այսօրվա Telegram-ում ինչքան էր, Telegram-ում ես փոստել եմ այս նույն էջը, որքան եմ աշխատել, ուրեմն Telegram-ում մեր առավոտյան 14:00 սեանսից հետո 2792, հիմա եկեք 2792 հոնած 6904։ Տվյալ վիդեոյի ընթացքում աշխատել ենք 4112 դոլար։ Ընկերներ ջան, մեկ գործարք արժի բացել ու կլորացնել, սարքել 5000, բայց ագահությունը ոչ մի լավ տեղ չի բերում մարդուն։ Ագահությունը մարդուն կործանում է, ընկերներ ջան։ Ես գնացի ռիսկի, ցուցաբերեցի ագահություն, բայց ես այդ ամեն ինչը արեցի, ընկերներ ջան, որպեսզի զուտ վիդեոյի համար, ընկերներ ջան, շատ գործողություններ, շատ գործարքներ երբեմն ես կատարում եմ հետաքրքիր վիդեո ունենալու համար։ Անալիզ չկա, ոչ մի տեխնիկական անալիզ, ոչ մի, չգիտեմ, ընդհանուր ոչ մի բան այստեղ թրեյդինգի տրամաբանության մեջ, գնի շարժի տրամաբանության մեջ մտնող այստեղ չկա։ Սա ազարտ է, այսպես ասած, վերաբերվում եք այս ամեն ինչին, չգիտեմ, որպես կազինո, քանի որ 50-50 կամ մտնի գործարքը կամ չի մտնի։ Գոյություն ունի անալիզ, այո, 5 վայրկյան գործարքի տևողությամբ աշխատելը թրեյդինգում գոյություն ունի, շատ թրեյդերներ աշխատում են, իրականում կոչվում է turbo trading, այս սա գոյություն ունի, ընկերներ ջան, ես համաձայն եմ, որ կան մարդիկ, որ աշխատում են, բայց ոչ մի անալիզի ձև եւ ոչ մի հեռանկարային ռեզուլտատ այստեղ սրա վրա հիմնվել ես չեմ կարող։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ դիտեցիք, բաժանորդագրվեք, որպեսզի բաշխ թողնեք հետագա հետաքրքիր վիդեոները։ Հաջողություն։